Մենգոր։ Այսօր մենք որոշել ենք օր անցկացնենք ամուսնուսնողների տանը, եւ այդ կապակցությամբ իմ փոքրիկ տղան արդեն խառնվել է իրար, որտեւ լսեց մեր խոսակցությունը եւ հագնվում է։ Ժամանակից շուտ ինքը արդեն պատրաստվում է, իր պայուսակը իր ուզած ձևով դասավորել է, մի խոսքով խառնվել է իրար։ Հիմա ամուսինս կարթնանա եւ կգնանք, կարծում եմ, օրը կանցկացնենք, որտեւ երեխաներ են տղեն, ամուսնուս քրոջ, ու տղա շատ է սիրում խաղալ իրանց հետ, այնպես որ ուզում եմ ուրախ անցնի իր օրը։ Եվ ինչ-որ ձերեք իմ ալիքի նոր տարվա, այսպես ասած, եթերի համար եւս 1-2 վիդեո եմ նկարել, դրանք էլ կլինեն ամսի 20-ից սկսած, ավ կաշխատեմ տոնական վիդեոներ տեղադրել։ Մի հատ տեսեք էլի սպուտյուրին, պապայի սապոգներն է հագել իր ու ընկել է ճամփա։ Տատիկի ինձ տուն ես ուզում գնաս։ Հա։ Ֆուխ, ում ես ուզում այնտեղ տեսնես, ով կա այնտեղ։ Հա։ Սապոգի մամուց։ Լավ, մենք պատրաստվենք քիչ-քիչ։ Հա։ Սապոգը։ Վախ։ Սապոգը։ Միջալոց։ Նաբուխ։ Պատկերացնում եք, ես հասցրել եմ մանիկյուր կսել, սա տոն է իսկապես, նախատոնական նվերեր ինքսին, որ ես հասցրեցի մանիկյուր կսեմ, այնպես որ դա եւս մեկ հաղթանակ է 300-ով հետ կապված։ Մամա։ Դե պաչիկարը մամային ու գնանք։ Վախ։ Ինչպես տեսնում եք, ես արդեն դիմահարդարվել եմ եւ հիմա պատրաստվում եմ տղայիս հետ միտք ուտել, մինչեւ ամուսինս կարթնանա, որտեղ շատ ուշ է քնել եւ հիմա ոչ մի կերպ չի կարողանում արթնացնել նրան։ Տղաս արդեն չի համբերում հագնվել, սպասում է, որ դուրս գա գնա խաղա բերի քուրիկի հետ, այնպես որ երկու քարի արագքում։ Արաբոցյան նախավարժան տղասը լավ նախավարժան քանում իր արջուկի հետ։ Շուտով պատրաստում ենք տնից դուրս գանք, մինչև այդ պարելու ձեր սիրտս։ Սա որոշեցի հագնեմ իմ դուրս գան, որը շատ վաղուց չեմ հագել, դեռ թմբլիկ ժամանակներից։ Հիմա ինձ դուր է գալիս ոնց է նստում իմ վրա, առաջ դուրս չէր գալիս, ու դա է պատճառը, որ ինքը գնացել էր արխիվ, կարելի ասել, իսկ հիմա կարծում եմ բավականին սազում այնց, ինչ կասեք, գրեք ձեր կարծիքը կոմենտներում, ինձ հետ արքիր է իմանալ, սազում այնց թե չէ, ինձ կարծիքով սազում է։ Ուր են գնում, դե ասա, դե արի գնացինք, գնում ենք պապիկ տատիկի տուն։ Պապիկ տատիկ չալհավի կամաց Պապին տղան։ Մենք անկանք ճամփա դեպի տատիկ պապիկի տուն։ Հենց դուրս են գալիս, սկսում է արդեն տատիկի պապիկի ավտոն, պապիկի ավտոն։ Հիմա խառնված գնում է շտապելով դեպի տաքսի, որպեսզի ռոբե շուտ հասնի տեղ։ Եղանակը լավն է, լուծվում է, բայց արևային է կարևորը։ Գնանք տաքսի։ Երևի խաղալիքներ են տակը մնացել, չի փակվում։ Արդեն տեղում ենք, ինքը անցել է իր գործերին։ Ինչ ես անում։ Ինչ ես դա։ Սա բանում հիվանդացում։ Հա։ Բոդի։ Ինչ ես 51 էին, 51։ Քաղցրա որ ուտում ա, քաղցրա որ ուտում ա։ Տները ավիրել են արդեն։ Խաղում են երեխեքը։ Քաղած ամուրի։ Չարություններ ամ, կամաց վերցնում ա խաղալիքները ու փախտում ա։ Այո, վիդեո Աննա TV-ի միշտ կապի մեջ երեխեքին հետ արկումա, թե ինչ եմ այդքան նկարում։ Դե արդեն բացատրել եմ իմ ալիքը մտել նայել են, այնպես որ գիտեն։ Պստո։ Ուր են գնում։ Հա։ Ուր են գնում։ Ունեն գնում։ Մեքենա է մեջ ենք, արդեն պատրաստվում ենք գնանք տուն, հետո գնալու ենք Սիփի։ Դե նստի։ Ինչ ես ասում։
Papik papikan. Papat. Çana. Çala çiçis. Օգնատանջ արդեն պատկերացնենք երեք երեխա մի տան մեջ։ Նորից դուրս եկանք, հիմա գնում ենք Սիթի, ես ուտում մարդուկի հետ, ամուսինս աղբուն ենք տարածափի։ Այդպես, բավական հոգնած ենք, բայց սնունդի կարիք կա, պետք է առնենք, այն որ լինում են, չէ՞ օրեր, որ ամեն ինչ միանգամից վերջանում է, այսօր այդ օրերից է։ Չգիտեմ նոր տարվա հետ կապված ինչ-որ բան կառնենք թե չէ, բայց առնելու բաներ ունենք։ Ես ոչ գնացինք։ Նախատոնական գժանոցը սկսվել է, էլի սիգնալներա, որ տալիս են, ավտոները իրար չեն զիջում, մարդիկ իրար չեն զիջում, զգուշացնենք մեզ չգցեն ավտոյի տակ։ Մի լոպը, վազենք խոճա, վազենք, քանի կանգնած են, վերջ, հրկված ենք, գնացեք։ Ափսոս, ներսում ոչինչ չեմ կարող անում նկարել ձեզ համար, խիստ արգելված է։ Մենք արդեն տանն ենք, արագ թույստանք ինչ ենք առել, նախ պստոյի յոգուրտն ու կինդրը, որ արդեն անցյալում է կերավ, այդ պարզա, ուրեմն, իմ ջուրը, մի րոպես ապացում եմ, ավսյանկա, գրեչկայի խոպյաներ, ռաստվարի սուրճ, ոսպ, եվս մեկ ջուր, այստեղ նավագոյնի կոնֆետաներա, որը պետք է ինքը չտեսնի։ Տեսնենք, տարբեր տեսակի իտալական կոնֆետներ են, տեսականի եմ ուղղակի առել, պամպերս, պիշիվայ պլյոնկա մարզվելու համար եմ վերցրել, սովորական ձեռնոց ամանները լվալու համար, թափանցիկ տոպրակ, Վալհելարինա ինք մեջ ինչ կա, իմ համար կոֆե եմ վերցրել, վաղը խմեմ։ Այստեղ ինչ է, լավաշ, այստեղ արդեն բանջարեղ են, կարտոֆիլ, գազար, լատուկ, կանաչի, պամիդոր և վերջ։ Դուք եք Արամիկի հայրը։ Համովա։ Համբալես։ Երևի դուք եք Արամիկի հայրը։ Այս պային ինք քարանում է, այլը ոչինչ ու ոչ ոք չի կարա իրան ընդհատի։ Ինձ մոտ պատրաստման ժամն է, այստեղ արդեն գազար եմ կրպել, որ պիտի աղցա սարքեմ, հիմա ուզում եմ նաև կարտոշկա սարքեմ, այսօր հետարքին համեմունք այնց տվել, ամուսնուս մայրիկը, ուզում եմ կարտոշկա սարքեմ հետարքին համեմունքով, տեսնենք, ամուսինս կարտոֆիլ սիրում է, ես էլ եմ սիրում, այս դա ինձ չի կարելի, ունե իրա ու տղաս հուսով եմ կուտի, չգիտեմ, սովորաբար չի ուտում, հուսանք ես անգամ կուտի, ինչը կարմիր երանգ ունես կարտոֆիլը, հետաքրքիր, ինքը կարմիր կարտոֆիլ չի, բայց կարմիր ինչ-որ երանգ կա մեջը։ Պիտի հիմա լվամ, կրպեմ լվամ, և անջատված կարտոֆիլը կրպեցի, դրեցի լվացված գազարի վրա, հիմա նորից պիտի լվամ, ես նշանակում է, որ ես հոգնած եմ, սովորաբար երբ որ արդեն շատ եմ հոգնում, ուղեղը սկսում է անջատված բաներ անել, դա ազդանշանա, որ պետք է մի քիչ հանգստանալ, բայց քանի որ տանը նորմալ ուտելու բան չկա, մի քանի բան ուզում եմ սարքեմ, որպեսզի առաջկա երկու օրը ուտելու բան ունենանք, տղաս ինչա, բարձրացավ, առանց իրա ոչ մի բան պիտի չկատարվի, այստեղ մաման բան է սարքում, հետարքիր, ինչ կա, հմ, դես ուզում գնաս մի քիչ խաղաս, կամ մուլտիկ նայես մի քիչ, մաման կթողի մի 15 րոպե, բայց դու այսօր այնքան քաղցրես կեր, դուք չեք պատկերացնի այսօր ինչքան քաղցրակեր են ամուսնուս ծնողների տանը, դրա համար էլ քաղցրես չկա, պլուս Սիթիում կինդրակեր է, պլուս յոգուրտ է խմել, ու մի երեք օր արդեն պիտի քաղցրես ուտես, պլուս իմ թխած պեչենիներից է գերել, նոր տարվա վիդեոյի համար պեչենիներ էի թխել, ալիքում կլինի այդպես անյութ անպայման, դուք հետ կտեսնեք, վար մի առաջի կարելի, խոջան, մուլտ կդնես գանայի, որ ես կանան պատրաստ եմ, թե չէ ինքը չթողի, հա, այդ վիդյոն դուք անպայման կտեսնեք, այդ պեչենիներ է սով կերել ալավ, պլուս ամեն ինչ, մի խոսքով եսով սա խառնել է իրար, ճաշ նորմալ չի կերել, մենակ առավոտյան դուրս գալուց առաջ նախաճաշել ենք, ու վերջ, ընդեղ ոչինչ չի կերել, եկանք տուն ձու խաշեցի, ասեցի ուտի, էլի չկերա, որովհետև Սիթիում արդեն լավ կերել էր քաղցրավենիք, այդպես, դե ոնց որ բոլոր երեխաները, բոլորն էլ էլ օրի են,
որ ասում եմ, իտենից չենք մի հանի, բոլորը Սիթիումի միջալոց արդեն սկսվել է ամանորյա խառը առևտուրը, շունը տիրոջը չի ճանաչում, բոլորը կոտորվելով 1000 տոննա շոկոլադ ու չգիտեմ ինչեր են արդում, մեջներից ամենազուսպ առևտուրը իմն է, անկեղծ եմ ասում, ես ամեն ինչից արդում եմ այնքան, ինչքան մենք ուտելու ենք, ու գիտակցված եմ արդում, շատ չեմ արդում, որ քիչ գայթակղությունների ենթարկվեմ։ Սկսնելի պարագայում իրոք ոնց որ աշխարի վերջը լինի, ես նայում եմ ու մեկ-մեկ զարհուրում եմ, որ ես ապրում եմ այդ մարդկանց մեջ, ասում եմ, յուրելի կարելի է այդքան հիվանդագին վերաբերվել ուտելիքին, ես դանակս քորացել արդեն ու լավ չի կտրում, երբ որ դիմացի կամերայով եմ նկարում, բավականին որակը վատ մալինում էր ժամերին, դրա համար մի քիչ կատեր դուրս չի գալիս, հետո դեմքս ինչի է կիսած, որովհետև ամենահարմար տարբերակը ես էլ դնելու, իսկ ես տարբերակով դեմքս կիսատ արինում, բայց ոչինչ, կարծում եմ հիմա լվամ կարտոֆիլը, գազանը վերալվամ և անցնեմ պատրաստման պրոցեսին, աթոռը դնեմ էստեղ, հիմա կարտոֆիլը լվամ, կարտոֆիլը արդեն կտրատել եմ ուղակաձև և ձեթով դրել եմ վրան, երբ որ արդեն կլինի, կլցնեմ այդ համեմունքը, համեմունքի մեջ նաև աղար կա, հիմա կկարդամ բաղադրիչները կոնկրետ ինչ կա, բայց նաև աղ կա, որպես որ աղ կավելացնեմ կողքիդ, բայց շատ քիչ, որպեսի համեմունքի հետ արդեն նորմալ լինի, չափը չանցնեմ հանկարծ, ահա և այդ համեմունքը, որի մասին խոսում էի, հիմա կկարդանք ինչ բաղադրիչներ կան իր մեջ, ուրեմն սոլ, կինզա, ուկրոպ, սունելի, կրասնի պերեց, շաֆրան, չիսնոք, պրյանստի, այսքան բան կա իրա մեջ, այնպես որ ես թումա հոտը շատ լավն է, ես թումա համնելա լավը լինելու, ամուսինս կուտի իրա կարծիքը կասի, ազուկ ինչպես միշտ իմ ամենօրյա ռացիոնի մասնակցում, դա համար իրան առանձին չեմ անդրադառնում, ինքը արդեն սկսեց երալ, թող մոտավորապես 40 րոպե եփում եմ մինիմում, մանավանդ եթե մեծ են լինում ուշն եփում, այս ատամները մի քիչ քորացել են, հատապես չի անում ճոխը, բայց մի քիչ, էլի բանը, մի ճոխանելիս անպայման մատուկ նրասում են, տեսեք ես է բացառությունը կլինի, թե չէ, տակի մանդեր անելուց, ես փախում ադրսուկես ու մատուկ նրասում են, դրա համար այսպես թողնում եմ, տղած կամ ամուսինը սուտում են այս մասերը, անեն վերջացնեմ ու քիչ կտամ ինչ եմ անելու, հիմա կարտոֆիլը խառնելու ժամանակն է, ես էստեղ նաև լցրեցի գազարի մնացուկները, որոնք որ ձյորկայով չարեցի, քանի որ ոչ ոք չուզեց ուտի, լցրեցի մեջը, հիմա ես կբացեմ ես համեմունքը, այսպես կլցնեմ, մի վարկյան, ձեռքս լվամ, լցրեցի, հիմա խառնում եմ, և արդեն մյուս խառնելուց աղ կլցնեմ մի քիչ, որովհետև սրա մեջ արդեն ասեցի աղ կա, մի քիչ աղ կլցնեմ և վերջ, արդեն կկարող ասող, քանի որ ամուսինս այդքան չի սիրում եփած, սող չեմ լցնի, այսպիսի ախորժալի տեսք ունի, հոտը ուղղակի չեմ կարող փոխանցել, թե չէ մեծ սիրով կփոխանցեի, որ զուտակ ինչ անմահական հոտ է, գազարը կարծում եմ հրաշալի կլինի, ես ժարիտարը գազար սիրում եմ, համեղ է շատ լինում, գազարով սալատի հետ կապված ասեմ, որ էստեղ արդեն ես ավելացրել եմ սխտոր, կանաչի, հիմա ուզում եմ ավելացնել նաև աղ, մի վարկյան, ես մի ձեռքով պահել եմ հեռախոսը, որպեսզի նկարեմ, այնպես որ փորձեմ մոտավորապես, հուսամ շատ չեմ անում, համեմունք կորեական աղցանների համար նախատեսված, էլի մի ձեռքով փորձեմ ինչքան հնարավոր է, և սև պղպեղ, կներեք կադրը շարժվում է, վերջ, այս անգամ մածունով չեմ սարքելու, այս անգամ ձեթ եմ լցնելու, հիմա ձեթն էլ լցնեմ խառնեմ և վերջնական տեսքը ձեզ ցույց տամ, վերջ, ահա և մեր գազարով համեղ աղցանը պատրաստ է, դե բազուկով աղցանը անելու եմ ոնց որ միշտ, էլի սխտոր, կանաչի, կանաչ սոխ էլ կլցնեմ մեջը և իմ սիրելի մածուն աղ պղպեղ, այդքան բան, հիմա կարտոֆիլին այն տեսնեմ ինչ փուլում է,
կարտոֆիլը խառնեցի, մի քիչ էլ կլինի ու արդեն կարող եմ հանգիստ անջատել։ Մտածում եմ կարտոֆիլի վրա խառը կանաչի կտրատեմ, ի դեպ բազուկի վրա նույնպես կանաչի եմ անելու, մոռացա ասեմ։ Թարմ կանաչի արդեն անջատելուց հետո կլցնեմ վրան, որ եւս անուշ արոմատ տա։ Դուք ուտես կարտոշկա։ Տեսնենք ուտի թե չէ։ Բարի լույս բոլորին։ Հաջորդ օրն է արդեն, ինչպես նկատում եք, ես արթնացել եմ, նախաճաշ եմ պատրաստում, տղաս արթնացել է, այնտեղ խաղում է, ամուսինս բնականաբար բանը չէ։ Այնպես որ հիմա ես պատրաստում եմ, ես ավսյանքան կլինի, տանեմ նախաճաշենք ու տեսնենք օրվա ընթացքն ինչպես կթելադրի իր անելիքները, այդպես էլ կշարժվենք։ Հենց նոր մարզվեցի։ Հենց նոր մարզվեցի, վերջացրեցի, տեսքիցս կարող եք դատել, ես կրկրված։ Հիմա արժանի մտքի ժամն է, որը պետք է անցկացնենք ես ու տղաս։ Ես իրեն ամեն ինչ անում եմ, որ իմ հետ ինքնեն միշտ կուտի, որ տվերեխանեն եթե թողես քաղցրավենի կուտեն մենակ։ Ես ամեն ինչ անում եմ, որ օրվա ընթացքում ինքը բավականաչափ մրգի պաշարել ստանա։ Մի երկու աման ունեի, որ արդեն լվացել եմ, մի խոսքով գործերից ազատվել եմ, հիմա օրը մեր տրամադրության տակ է։ Ներեք, ասեք, այդ ինչ եք անում։ Հմ, ինչ ես անում։ Ինչ կնայես մի հատ։ Ինչ ես անում։ Հմ, դուրլուբուբուկուբուկ։ Բայց քեզով ա թույլ տվել դուրը բացես։ Հլացա տեսնեմ, ով ա քեզ թույլ տվել դուրը բացես։ Հմ, տան նամովու դուֆուկ դպոտիկի գլա կաշխատեմ այսօր վլոգը գցեմ, որպեսզի շատ չսպասեք։ Իհարկե երկար վլոգ չլինի, այն օրերի պես, այսինքն 40 րոպե մի ժամ, բայց ենթադրում եմ, որ դեզ ավելի հաճելի կլինի մի քիչ ավելի շուտ տեսնել վլոգները, ավելի կարճ։ Այնպես որ, քանի որ շատ եք գրում ինձ, որ ուշացնում եմ եւ այլն, իրականում չեմ ուշացնում, եթե ուզեք ճիշտ ասեմ, որովհետեւ ոչ մի վլոգեր ամեն օր վիդեո չի գցում, անբան չկա։ Ես 3-4 օրը մեկ ամենաուշը նոր վիդեո եմ գցում, 3 օրը մեկ ես կասեի հիմնականում։ Ու դա ուշուշ չի, հավատացեք, բայց քանի որ շատ եք սպասում, ես աշխատում եմ ամեն ինչ անեմ, որ մի քիչ ավելի շուտ դուրս գան վիդեոները, ու ինչի են ուշուշ դուրս գալիս նաև այս վերջի շրջանում, որովհետև ես արդեն ասել եմ, որ զուգահեռաբար նկարում եմ վիդեոներ ամանորի հետ կապված, որպեսզի նոր տարվա օրերին ինչ-որ տոնական վիդեոներ լինեն ձեզ համար, այսինքն միևնույնն է, ձեզ համար եմ աշխատում։ Հա, հոգոնտես։ Այնպես որ ձեզնից էլ խնդրում եմ մի քիչ հասկացումով մոտենաք, եւ գիտեմ, որ հաճելի է, որ նոր բլոգներ են լինում, ժամանակ եք անցկացնում, բայց հավատացեք, ինչքան հնարավոր է աշխատում եմ չուշացնել։ Աննա TV-ն, չէ՞։ Աննա TV։ Հա։ Բալեջես։ Ձեզ Աննա TV-ն է։ Ֆոյո տեմիզկի։ Աննա TV։ Հոջոն։ Աննա TV ուպոպոպոպ։ Այսօրվանից իմիջայելուս մարզումների ժամանակ սկսել եմ օգտագործել էլի պոլիեթիլենային տուփրակներ, որպեսզի ավելի արագ ու արդյունավետ լինեն մարզումներս։ Պոլիեթիլենային տուփրակը օգնում է, որպեսզի ավելի շատ քրտնենք մարզման ընթացքում, իսկ դա էներգիա է ծախսում, բնականաբար ավելի արդյունավետ կարող ենք քաշկոցնել։ Իմ քաշը տվյալ պահին 61-400-500 գրամ է, ես ուզում եմ մինչև ամանոր գոնե 60 կիլոգրամ 500 գրամ դասնել, որպեսզի ամանորի այդ ակտիվության շրջանում շատ քաշ չհավաքեմ, տեղ ունենամ, այսպես ասած։ Հետևի պատուհանի միշտ թույլ չի տալիս, որ լույս ընկնի մեր վրա։ Մազերս տեսնում եք այն թափված մազերը, որոնք աճում են, այսպես ամբողջ տեսք են հաղորդում, բայց ոչինչ, կարևորը աճում են, ինձ համար դա ամենակարևորն է, այս պիրիոդը կդիմանա մինչև աճել հավասարում են քիչ-քիչ մնացած մազ, շոկոլադնի տորտ, այդ որտեղ տեսա շոկոլադնի տորտ։
Շոկոլադի տորտ, բոբոբոկ։ Թե որտեղ տեսավ շոկոլադնի տորտ, այդ ինքը գիտի մենակ։ Ջոնա։ Մամա։ Ջոն։ Բոբոբոկ։ Բլբլիկի ժամնա, բերանի մեջ էլ սալատ, սալատն է լիստյան, որ տալիս եմ, կամ ասենք մարոլ, մի ժամ ինքը ծամում է, հետո գալիս է թքումը։ Մարմա։ Ջոնը։ Մալակո։ Մալակո։ Մալակո ես ուզում։ Մատ կպաչես մամայի թուշիկը։ Ես քանի օր ուզում եմ հարմարացնեմ ու գնամ նաև բլինչիկներ պատրաստեմ իմ ամուսնու մայրիկի համար եւ մորաքրոջ ու տատիկի համար։ Ես սիրում եմ բլինչիկ պատրաստել, իմ համար դա այսպես ասած տահաճ աշխատանք չի եւ ես եմ առաջարկել իրենց համար էլ պատրաստել։ Շակատի տոտ։ Շակատի տոտ։ Շակատի տոտ։ Ուրաշ։ Յոլկանա ցույց տալի, մոմնա ցույց տալի, սարդանի գլխի ու ասում է շոկոլադնի տորտ։ Հետաքրքիր ֆանտազիա ունի, չէ՞։ Դե մի հատ մամային պատիս կարա։ Դու ոխ գժվեց մամա։ Մամա։ Ջոնը։ Չուտի ամավաց շակատի թութ ամյամոգ։ Շակատի թութ ամավաց։ Բայց սեղանի վրակի զով աթի տվել բարձյանը։ Եղ տոտ մրութ։ Լավ։ Не могу пепавук, не могу реметок. Капец. Сильмеси на папе кинду. Ха? Ты не бабать, ты мне Папики. Тут не папики, а Синча, милёпе. Овсянка я керес, лав мруца овсянка. Ты не папи? Ха. Ты мят патишка, а ты мят папики тушика. А, блин, таран. Ուրեմն վիդեոն անջատեց թե չէ, ասնով մամա խնդրում եմ վիդեոն նկարի։ Դու ապագա բլոգեր ես մեծանում։ Իմի ջալուց ասեմ, ես ամուսինս նստած ենք լինում, մեկ էլ տեսում ենք կամերան միացրեց ու եկավ, կամպրամատները հավաքում էր դեմ։ Քիչ Միրյանը նկարում, պտտում է հեռախոսի վրա, սելֆիներ է անում, վիդեոներ է նկարում, հետո էլ մեզ է նկարում։ Մեկ էլ պատտվում տեսնում ենք, կամերան միացրած է, արդեն քանի րոպե մեր խոսակցությունը ինքը նկարել է։ Ինը պատիկի մայրա փուկ։ Ինը պատիկի։ Ջոն, եթե մի քիչ էլ մեծանա, ուզի ինքը ցանկություն ունենա, ես իր համար առանձին ալիք կբացեմ, հիմա ժամանակս չներում։ Բայց հետո, երբ որ արդեն մեծանա, առանձին խաղարկային ալիք կբացենք տարբեր չելենջներով, իր ընկերների հետ, ինչ-որ հետաքրքիր վիդեոներով։ Առայժմ մաման հազիվ հասցնում է Աննա TV-ին, չէ՞ բալա։ Մամա։ Ջոնո։ Ոբոբոջի դիմի։ Դեռ մեր պապիկին արդեն քրքրել է, թեպետ ասեմ ինքը այդքան մեղավոր չի, որակը լավը չեն այս խաղադիքների, շորերը դուրս են գալի, պարկը պոկվում է, երաշտական գործիքը քրքրվում է, այնպես որ երեխան մեղավոր չի այդքան։ Դե մի հատ կժպտաս մամայ։ Ոխ, կթողնես անջատեմ վիդեոն։ Ինչի՞ն էդ։ Բա հո ամբողջ վլոգը դու չես ընելու։ Մամա, գնա խաղա։ Գնամ խաղա։ Բա դու ինչ անես։ Ոխ, մամա գնա խաղա։ Thank you.
ասել եմ, որ պիտի ասեմ, որ... Ես են նայար։ Դու էլ ես ուզում ասել ես կադր դեղայն մտի։ Ուզում եմ ասել, որ ես որվա վլոգը ես կանով ավարտեմ։ Բալուկ, մամա։ Դիշտադեր երեկո չի, ես հիմնականում ինչև երեկո նկարում եմ նոր եմ ավարտում, բայց ուզում եմ շուտ ավարտել, որպեսի շուտ էլ մոնտաժեմ ու տեղադրեմ։ Ավելի լավ է կաշկաշ դնեմ վլոգները, բայց ավելի հաճախ հսկում է կհամաձայն եք ինձ հետ։ Այնպես որ ես որվա համար, իսկ քոն ինչով մեկ ինձ խանգարում է։ Չէ բան, եթե օրվա ընթացքում էլի հետաքրքրի բան լինի, կնկարեմ մյուս վլոգում կտեղադրեմ դրանք։ Այնպես որ հուսամ սուրճի հետ կհերիքի ես վլոգը, մնացեք բարով և սպասեք նոր վիդեոներին Աննա TV-ում, իսկ ինքը Պեչենիա ուտում։